Ինչ խնդիրներ կան Մեր շուկայում։ ամբողջ երկիրը խնդիրի մեջ է։ Ինչ խնդիր պետք է ունենանք։ Եթե մենք չունենք նորմալ ազգային ժողով, որ դարելա Քոչի ռազմորկի կենտրոն, չունենք նորմալ ազգային ժողովի նախագահ, որ կանխի, մեր ժողովրդի վիճակն էլ էս պետք է լինի։ Ճիշտ չի։ Մի հատ իրանց հարցրեք, էլի էս ինչ կա, ինչ է, ոնց է կատարվում, որ դուք այդտեղ իրար ուտում եք, մենք էլ այդտեղ պետքա ձեր օրենքներին ենթարկվենք։ Մի հատ դուք ձեր օրենքները ճիշտ դրեք, ձեր օրենքները ճիշտ կառավարեք, նոր եկեք մեր ժողովրդին դրեք հարգեր բարձրացրեք։ Հիմա պատրաստվում եք դուք հայտարարագիր ներկայացնել։ Բոլորովին, ոչ մեկ, ինչի համար անենք։ Նայեք, տեսեք, ես սրա ինչ հայտարարագրի։ Գնացեք մի հատ նայեք։ Հին կոմունիստական ապրանքներ է, որը հայտարարագրեն։ Իրանք որ աշխատեն ստեղ, կհայտարարագրեն մեկ-մեկ։ Բայց տեղյակ եք, որ մինչև նոյեմբերի 1-ը եթե հայտարարագիր չներկայացնեք, դուք անվելու եք։ Ինչի կտուգանվենք, կթողենք բոլորն է դուրս կգանք, ինչի պիտի դուգանվենք։ Ինչի պիտի մեր երեխեքի հացի փողը բերենք տանք իրանց։ Ոչ, դուրս կգան բոլորն էլ։ 18 թվականին այս իշխանությունը երբ գալիս էր իշխանության շատ իշխանությանը ոչ ընտրել եմ, ոչ էլ ցանկություն եղել եմ ինչ եղել եմ, բոլորովին էլ չեմ ընտրել։ Բայց խոստումներ չտվեց ժողովրդին։ Խոստում է տվել ու չի կատարել։ Ինչն է կատարում, ժողովրդին դրել են, ոնց ասած, քարի տակ ու ճզմում են, տենան միջև երբ պետք է ճզմեն, այդ քարից տակից արունը հանեն ժողովրդի։ Հենա հանեցին 5000 երեխու արուն, հերիք չէր։ Հիմա եկել են մյուս ժողովրդին են միացել։ Չի կարելի, թող մտածեն իրանց նիստերի դահլիճում ինչ այլանդակություններ են անում։ Ասում են հայտարարագրման նպատակը նաև որ թափանցիկ լինի ամեն ինչ։ Ամեն ինչն էլ թափան, թող իրանք բյուջեն թափանցիկ պահեն, ժողովրդի բյուջեն միշտ թափանցիկ է։ Թող իրանք բիզնեսները թափանցիկ պահեն, որ վիլաներ չսարքեն ժողովրդի հաշվին։ Իրանք ունեն բիզնեսներ թաքնված, մենք բոլորս պարզ աշխատող մարդիկ են ստեղ, բան որ ինչ պիտի թաքցնի, ինչ է սրա ինչը թաքցնի, թող իրանցը հանեն ջրի երես, բանվորներին չկպնեն, գնացեք առաջ հարցրեք, տեսեք ինչքան ժողովուրդ կաս, կոմունիստի ապրանքա, սրա ինչն են, ինչ են ուզում ժողովրդից։ Բայց գնում են մարդիկ, հաճախորդներ ունենում են։ Որտեղից նայեք, տեսեք բոլորը փակ է, ինչը, սրա ինչը, հա։ Հերթով փակում են դուրս են գալիս։ Շուտով էս էլ կփակվի, էլ կփակվի։ Ուրիշ խնդիրների բախվում եք այստեղ։ Ոչ մի խնդիրի, բացի իրանց այս ներկայացրած խառը գործարքներից։ Հիմա 2026 թվականին նաև ընտրություններ Ոչ մասնակցելու են, ոչ ընտրելու են, ոչ էլ ցանկություն ունեմ։ Բայց ժողովրդից այսպես ժողովրդի հետ խոսում եք, հա ինչ եք կարծում Նիկոլ Փաշինյանին կվերընտրի այս ժողովուրդը։ Ես չգիտեմ, ես ոչ ընտրության ցանկություն եմ գնալու, ոչ էլ մյուսների տեղը խոսելու։ Ես մենակ ինքս իմ մասն եմ խոսում հիմա, ներկա պահին։ Ստեղում էլ հարցնեք, բոլորն էլ նույնը կասեն։ Հիմա եթե դուք փակի, հա, ձեր տաղավարը, դուք ինչով եք զբաղվելու։ Մենք գտնենք զբաղվենք էլի։ Այս պահին ուրիշ զբաղվածություն չունենք։ Առայժմ այսքան։ Մտածեն իրանք երկիրը ճիշտ ղեկավարներ ընտրեն, ճիշտ ժողով, ազգային ժողով պահեն, այդ ինչա հայյանքներով ժողովրդի մեջ կանգնած իրար են գզում, բա որ իրանք իրար գզում են, ժողովրդի ինչ պիտի անի։ Նորմալ կառավարող երկիր կա, որ նորմալ երկրի ղեկավարը լի, որ մի հատ իր ազգային ժողովը ղեկավարի նոր ժողովրդին։ Այս պահին չեք տեսնում որևէ մեկին որպես չեմ տեսնում։ Առաջնորդ ինքը թող գա, նոր կորոշենք ու մկընտրենք ինչ կանենք, բայց իրան ոչ։